կրճանը, եթե կա բարձր տաքություն, հազ մարդիկ արդեն անհանգստանում են, որ գուցե կորոնավիրուսի նշաններ ունեն, և նաև հորդոր է հնչում տանից դուրս չգալ, այդ դեպքում ինչպես վարվի քաղաքացին, եթե ոչ շտապօգնության դիմել է, հատկապես երբ նա վստահ չի կարող լինել, որ կորոնավիրուսով վարակվածի հետ չի շփվել, պարզապես այդ մարդկանց անունները էթիկայի կանոններից ելնելով չեն նշվում։ Սա կարծես թե արձագանք է ձեր նախորդ պատասխաններից մեկին։ Այո, պետք է անպայման դիմի իր ընտանեկան բժշկին։ Մենք օրինակ անպայման պահում ենք կապը պոլիկլինիկայի բժշկի հետ, որտեղ պոլիկլինիկայի բժշկները աշխատում են ամեն օր և շաբաթ-կիրակի, և անպայման իրան գիտեն անամնեզը, յուրաքանչյուր իրենց պոլիկլինիկային կից այդ յուրաքանչյուր հասցեով գտնվող հիվանդների անամնեզը և վիճակը, և այնուհետև, երբ որ այդ համապատասխան հիվանդության պատմությունը իրանք լրացնում են և ճշտում են բոլոր կոնտակտները, ինչպես նաև սիմպտոմները հիվանդության, որոշվում է հիվանդին տեղափոխելու հարցը։ Այսինքն հիվանդը բնականաբար այդ դեպքում, եթե թեկուզ տանն է, եթե ընտանեկան կամ պոլիկլինիկայի բժիշկը որոշում է, որ պետք է հիվանդը տեղափոխվի ինֆեկցիոն հիվանդանոց, հիվանդը տեղափոխվում է ինֆեկցիոն հիվանդանոց, և այնտեղ արդեն ախտորոշվում է, իսկապես կորոնավիրուս է, թե այլ գրիպ է, օրինակի համար H1N1-ը կամ յուրաքանչյուր որևիցե ուրիշ հիվանդություն։ Շատ լավ, շնորհակալություն։